Հարիրեկո երկրի հարցն է երկիր մեդիայի եթերում։ Մի քանի ամսից թերևս դեկտեմբերին տեղի կունենան Պոլսո հայոց 85-րդ պատրիարքի ընտրությունները, այժմ նախապատրաստական աշխատանքներ են ընթանում, թարմացվում են ցուցակները, պատրիարքությունը դիմել է Պոլսահայ համայնքի տասնյակ հազարավոր ներկայացուցիչներին, խնդրելով իրենց անձնագրերով գալ տեղի եկեղեցիներ և թարմացնել տվյալները գրանցվել ընտրությունների համար, մեկ բան էլ է հստակ, որ թեկնածուների թիվը չի կարող անցնել 5-ից։ Երկրի հարցում այսօր հյուրընկալել եմ այսօրերին Երևանում գտնվող Ստամբուլի Սրբոց Վարդանանց եկեղեցու երկչախմբի նախագահ, հոգեշնորհ Տեր Թաթուլ Ծայրագույն Վարդապետ Անուշյանին, աստված օգնական հայրսուր։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես շնորհակալ եմ։ Նախ սկսենք ձեր այցելության առիթից, հետո արդեն կանցնենք պատրիարքի ընտրություններին։ Դուք այստեղ եք Ստամբուլի հայ համայնքի օրերը Հայաստանում ծրագրի շրջանակում, որը փաստորեն ավանդական ծրագիր է, արդեն որերորդ անգամ անցկացվում է, և հատկապես նշանակալից է ձեր երկչախմբի համերգը նվիրված մեր մեծանու մայստրո Հովհաննես Չեքիջյանի 90-ամյակ որը մենք հաջորդ տարի կտոնենք, ձեր տպավորությունը և այս օրերից և համերգից և ընդհանրապես Պոլսահայ համայնքի մշակութային կյանքի ներկայացվածությունից Հայաստանում ինչպիսին է։ Շատ քեղեցիկ առիթ էր Սրբոց Վարդանանց երկչախմբի և հատկապես Ստամբուլահայության համար գտնվել Հայաստանի մեջ, հայրենի երկնագամարին ներքև, հայ երկը մատուցանել այստեղ մեր ժողովրդի զավակներուն, և ցույց տալ, որ աշխարհի ամեն գողում, ուր հայ գա, հայ մշակույթը, հայ երկը գշարունակվի, ուր հայ գաբրի, արդեն այդտեղ կարելի է գոչել նաև Հայաստան։ Ուրեմն Հայաստան աշխարհ ոչ թե միայն աշխարհական առումով Հայաստան է, այլ աշխարհի ամեն գողում, ուր որ հայ գա, հայ մշակույթի կծով Հայաստանը գկոյադևե։ Շատ լավ պատրաստված ծրագիր է Սփյուռքի նախարարության գազմագերբությամբ և մեծ ընդունելություն կդավ, այս առիթով նաև Սուրբ Էջմիածնի մեջ գերագնորյա Սուրբ Պատարագալ երկեց երկչախումբը, արդեն եկեղեցական տբրաստաս երկչախումբերը կծով Ստամբուլի մեջ մշակութային ծերնակներ, հատկապես երկչախմբային ծերնակներ տեղի կունենան, ինչ-որ հույս կներշնչե հայաբախպանման համար եկեղեցական երկչախմբերը։ Այսօր հիմա անցնենք հիմնական թեմային, այն է պատրիարքի ընտրությունների նախապատրաստությունը։ Նախ այս փուլում ինչ աշխատանք է տարվում, որ փուլին է քասել, որ հանգրվանին է քասել։ Հիմա ուղղակի այդ գործընթացին մեջ չեմ ես այս անգամ, որովհետև պատրիարքարանի մեջ այդ կծով բաշտոն չունիմ, սակայն իմ բայց լավ տեղեկացված եք իրադարձությունից։ Անշուշտ, որովհետև նախկին փորձառություններս պատրիարքարանի կրոնական ժողովի ատենապետ եք եղել, տիրապետում եք։ Այո, եւ դիվանապետ եմ եղել, եւ գիտեմ թե ինչ ընթացքի մեջ է։ Պետք եղած ամեն թիմում գադարված է, պարզապես կսպասեն պատասխանի, երբ պատասխաննալ ստացվի, որ պետությունը մեզի ուղեցույցը պիտի ներկայացնի, թե ընտրությունը ինչ ոճով պետք է ընթանա, այդ ուղեցույցին կսպասեն, այդ ուղեցույցեն ետքը կարելի է ընտրություններում ծերնարգել, գրնա այս ուղեցույցը անմիջապես ստացվիլ և կամ գրնա մի քիչ ուշանալ, ադոնք պատճառ չեն անշուշտ, որ զանազան ձևով մտածել, թե պետությունը չուզեր պատրիարքական ընտրություն կատարվի և կամ այլ մեկնություններու պետ չէ տեղի տալ, պարզապես բյուրոկրատիկ ընթացք մնե։ Ստամբուլի նահանգապետարանը պիտի պատասխանի։ Անշուշտ, մեր ուղղակի խոսակիցը նահանգապետարանն է և ադրոգապված վերին մարմինալ ներքին գործոց նախարարությունն է, որ իրենք կպատասխանեն, սակայն պետությունը ըստ երևույթին մոդեն կշահակրկրվի և ամենաբարձր մակարդակի վրա արդեն իրենք կուզեն, որ պատրիարքական ընտրությունը կատարվի, սա ներքին խլորդում, համայնքային անկայուն վիճակ պետության իսկ համար լավ չէ, իրենք այդ ուղղությամբ ամենագարճ ժամանակին մեջ ցույց պիտի տան իրենց ճանկը և մեզի պիտի թելադրեն, թե ինչ ուղղությամբ պետք է կազմակերպենք ընտրությունները։ Գոնե մինչև տարեվերջ կունենանք ընտրություն, դեկտեմբերին է նշվում նախապես։ Այդպես նախադեսած են, սակայն պետք չէ հստակ ընդունել այդ թվականները, որովհետև թվականները մեզ մեկ ախյալ չեն, այլ ուղեցույց են, գրնա ավելի գանուխ, գրնա ավելի ուշ և կամ այդ ծրակրված թվականներուն։ Այսինքն այսօրվն է պետք չէ հստակ օրեն ասել, որ այսինչ թվականն է։ Փորձենք ուրվագծել հարցը թեկնածուների մոտավոր շրջանակը։ Տևական ժամանակը մի քանի ամիս է, մի քանի հայտնի անձանց անուն է տրվում, դուք եւս պիտի հաստատեք այդ արդեն ընդունված շրջանակը թեկնածուների։ Թեկնածության համար մեր սահմանադրությունը եւ ավանդությունները
պետք է նկատի առնվի եւ արդեն բեդություն այդ շրջանակը գճշտ է այդ ուղեցույցին մեջ եւ գսեթ է որոնք պետք է ըլլան տեղնածուները սակայն առնվազն այդ տեղնածուները պետք է ըլլան այն անձերը որոնք բեդության վստահությունը գվայելեն երկրորդ պետք է ըլլան առնվազն իհոր է թրկաբադակ այսինքն իրենք եւս պետք է ծնած ըլլան Թուրքիո մեջ հակառակ որ գարելի եթե գործընթացած ըլլան քաղաքացիությունը կվերագանքնվի Սեպու Սրբազանը օրինակ բավարարում է այդ չափանիշին անշուշտ անշուշտ Եվ Եվ կամեն Թուրքիայի քաղաքացի պիտի լինեն։ Գործող Թուրքիայի գործող քաղաքացի պիտի լինեն։ Որ բադիակ լինե, անշուշտ։ Ահա, անշուշտ։ Չեմ գիտեր թե ուրիշին չափանիշներով հանդես կգնա քալբեդություն, որ մենք չունենք հստակ սահմանատություն։ Հակառակ որ 1862-ի սահմանատություն ունենք։ Եվ երբեմն 1861-ի սահմանատության նախագիծն ալ օգտագործե պետությունը, եւ 1961-ի ուղեցույցն ալ օգտագործե, որտեւ հստակ սահմանատություն մը չգա, գրնալալ որ այս երեքին խառնուրդով նոր ուղեցույց մը պատրաստվի եւ կամ նկատի ունենալով որ երգիր այսօր արդեն 15 քուլիսեն իդ ցկտիալ վիճակի մեջ կգտնվի այդ ռազմական առումով ամեն ինչ բնական ընթացքեն դուրսալ գրնա զարկանալ այսինքն տեխնատոների մասին դեռ վաղ է խոսել հայր սուրբ դեռ պիտի հաստատումը լինի նահանգապետարանի կողմից հետո նոր առաջադրումներ ունենանք շատ լավ Փորձենք հասկանալ նաև քվեարկության կարգը, ով կարող է մասնակցել եւ ինչպես կարող է մասնակցել պատրիարքի ընտրություններին։ Այդ էլ ուղեցույցին մեջտեղ պիտի գրավե, թե 18 կամ 21 տարեկանի քաղաքացիներ, վստահ եմ, որ 18-ը գլա այս բարակային, որտեղ երկրին կանոններուն համաձայն 18 տարեկանը բավարար է, կուքան քվեարկեն եկեղեցիներ ու շրջապագեններ, պատգամավորներ կընտրվին։ Եգեգեցականներն ալ համակոմարի ընթացքին եգեգեցական պատգամավորներ կընտրեն այդ պատգամավորներու թիվն ալ պետք է նախաձեռնակ մարմնին գողմե ծևավորվի եւ ըստ թե այս կան եգեգեցական այս կան աշխարհիկ եւ թաղային շրջաններու համաձայն պետք է ստացվին թիվերը մոտ 50-ի շուրջ 50 հոգի շուրջ պատգամավորներ գնդրվին Գոկան մայրի եգեգեցի եւ նոր պատրիարքը եւ գրոնական ժողովը գնդրեն։ Բոլորը հայ համայնքի ներկայացուցիչներ, Պոլսահայ համայնքի ներկայացուցիչներ, այլազգիներ այդտեղ չեն լինելու։ Սա մեզ վերաբերող խնդիր է եւ տեխնիկական բոլոր հարցերն էլ պիտի մենք կարգավորենք։ Այսօր Աթեշանի հերացումից եւ Գարգին arczepiskopos Bekchiani տեղապահի պաշտոնը ստանձնելուց հետո ինչ է փոխվել պատրիարքության ներսում մտնոլորտի առումով, աշխուժացման առումով, առողջացման առումով, որևէ նոր բան կա։ Անշուշտ աշխուժացում կա։ Դեղաբասը բազաննալ արդեն նոր համագարկի ստեղծման եւ հարցերու ընթացքի մեջ մտնելուն համար ճանկեր գվատնի։ Գուզե նոր գարկավորումներ եւ բարելավումներ գտարել այդ ուղությամբ աշխատի ունի իրեն կորցագիցներ հաջախագի ժողովներու մեջ է ընդցակ մնե շրջան մնե դեղաբահական շրջան է որ անշուշտ աշխուժ պետք է լա եւ բադիակական ընդդության բադրասության շրջան է ինչ այդ համայնքային ներքին հարցերն ալ բադիակականի ներքին հարցերն ալ սկսած է սրբազանը գարկավորել իր գարկին շատ գրվեց խոսվեց օրինակ գույքային պարտավորությունների մասին, չմարված ծախսերի մասին, պատրիարքության, հազարումի տնտեսական խնդիրների մասին, որոնք ցանրացել են տեղապահի ուսերին։ Կանեմ անբան թե դա ոչ այնքան հիմա մեր հայկական անանկստություններեն մեկն է լուն ուղդի վերածել տշպախտապար, եթե լուի նման հարցեր ալգային, անոնք ուղդի նման ալ փերնե փերան, ինչպես կսե ժողովուրդը, ասեղը գլա քերան։ Հետևաբար պետք է քննել մի արմի թե ինչ հարցի մասին է խոսքը եւ ըստ այնն պետք է մասնակիցներուն հարցնել տնտեսական հանձնախումբ կա իրավակետներ կան խորհրդականներ կան մարամասություն չեմ գիտեր դերյակ չեմ ինչ մարամասության այդ կան վատ վիճակ ցուցադրել անարդարություն գլա փոլոր շրջաններու համար ըստիս որտեվ ով որ աթորին վրա ուզենը ստիլ եւ կամ բաշտոն կստանցնե կփորձե իր լավակույնը ընել այսինքն մեգը արադավորելով ուրիշը գարելի չէ որտեղ հասնի հետեւաբար նկատի պետք է ունենալ որ յուրաքանչյուր անձ որ բաշտոնի կցերնարգե խղճամիտ օրեն իր կորձը կգադարե եթե կան թերացումներ որ անբաճար թերացումներ կան այդ մասին մասնակիցներուն պետք է դիմել սակայն ես չեմ անդրադարձած որ
լուրջ ցանցարումներ եղածել է։ Այսօր ամեն դեպքում արդեն նախկին փոխանորդ Արամ arczepiskopos Հատեշյանը շարունակում է մեղադրել Գարեգին arczepiskopos Բեկչյանին եւ նաեւ կրոնական ժողովի Ատենապետ Սահակ arczepiskopos Մաշալյանին, պնդելով, որ նրանք պատրիարքության ներսում քաոս են ստեղծել։ Ի վերջո նրանց հարաբերությունները ինչպիսին են, ինչու, որովհետև պատրիարքի ընտրության համար դա չափազանց կարևոր է լինելու, ենթադրվում է, որ նրանք էլ թեկնածուներն են, հետևաբար գոնե քիչ թե շատ առողջ հարաբերություններ պիտի ունենան իրար հետ։ Եթե առողջ հարաբերություններ չեն մշակել սրբազաններ, եւ կամ առնվազն ես երեքը միասին չեմ տեսնել, որ կարենամ թադել իրենց հարաբերությունները, եթե չեն մշակել այդպիսի հարաբերություններ, այդ մեկը իրենց հարցն է, որտեղ որ եւ հարց խաղաղությամբ պետք է լուծել, ընդդիմությամբ հարց լուծել արդեն բնականորեն կարելի չէ։ Այդ ամենը, ամեն այս փոթորգալից շրջանին արդեն բադահաց դեպքերն են, ամեն մարդ իրար կմեղադրի, իրար հանցավոր կնկատի, և ամեն մարդ իրավացի տեսակետը կունենա, որը որ հարցնեք առանցին, ամեն մարդ իրավացի է, կովկովի կալ և երկխոսություն հաստատել է, եթե անձերը կխուսափին, հարցերը կմնան անլուծելի եւ բադերը ավելի կհաստանան, կբարիսպանան։ Հետևաբար սրբազաններ օրինակ պետք է ելան եւ իրենք կովկովի պետք է կան, որ համայնքային խլերդումները թատրեն առնվազն իրականության մեջ եղած հարցում չէ, պատրիարքական ընդդություն է եւ շատ ոնց պետք է այդ պատրիարքական ընդդությունը գադարվեր 2015 թվականին ես կրոնական ժողովեն երկրաժարեցա, այդ էր իմ հարցը, այլևս 7 դարվան ուխտի լուծման հարցը մեջտեղ դրած էի եւ հրաժարած էի, ասելով, որ սխալ է այսպես շարունակել, ոչ մի պատճառ չկա այլևս, որ պատրիարք չընդգրվի եւ պետք է ընդգրվի, եթե չընդգրելու ուղղությամբ կընթանանք, ես այս գործին մեջ դեղ չեմ գտնար ունենալ, որովհետեւ անարդարություն է մեղք է թե ժողովրդին եւ թե եկեղեցվո, որովհետեւ հաճս օդարած թե եկեղեցին կդուժե եւ թե ժողովուրդը նեղության մեջ կմնա, ավելի խայդարագություններ կհարաճանան, սա գնմանի սոխի, քանի մեկ խավը հանեք, հետո ներքև խավմի է վսկա եւ վերջը չգա։ Այս Սուրբ, Արամ Սրբազանի դիրքերը այսօր պատրիարքությունում ինչպիսին են, նա պատրիարքությունում է թե ոչ։ Բադիարքականի շենքին մեջն է, իբրև եպիսկոպոս բադիարքական աթորը, սակայն վերջին հայտարարության ցամացայն ինք բացի կարոզիչ եպիսկոպոսը լալ է, ոչ մի պաշտոնական հանգամանք ունի։ Վարչական որևէ ազդեցություն չի պահպանում պատրիարքությունը։ Ոչ, շատ լավ։ Դուք ինչպես նշեցինք, ժամանակին եղել եք Պատրիարքարանի կրոնական ժողովի ատենապետ, լավ ծանոթ եք պատրիարքության խնդիրներին։ Եթե անձերից վերացարկվենք, որևէ անձի անուն չտանք, որ պահպանենք արդար մրցակցության կանոնները, ձեզ համար անձամբ Պորսո հայոց պատրիարքը ինչպիսին պիտի լինի, ինչ չափանիշների պիտի բավարարի, որ հոտի առաջնորդ լինի։ Այնքան դժվար հարցում է, որ հատկապես Թուրքիո մեջ բադիակ լալու համար ձեր թիմացը ունիք 4 ասենք բարիսպներ, ասպյուկայություն, Թուրքիո բեդություն, Թուրքիո հայ համայնք և Հայաստանի հանրապետություն։ Եվ դեր հարց է, թե դրանցից որն է ավելի մեծ խոչընդոտ։ Այո, և 4-ն էլ հաջեցնել շատ դժվար է։ Բադրիակը, չնայած որ հոգևորական անձնավորություն է, պետք է լավ քաղաքակետ և դիվանագետ լինի։ Երգին վստահությունը վայել է, ադիկա շատ կարևոր է Թուրքիա համար հատկապես։ Եղած էր Մեսրոպ Բադրիակ, եղած էր այդպիսի բադրիակ, որ ոչ Թուրքիայի համայնքին, ոչ Սպյուկի մոտ, ոչ Պետության մոտ և ոչ ալ Հայաստանի մոտ մեծ հարցեր ստեղծված էին։ Հետևաբար դժվար և փշոտ աթորմն է, և ով որ գուզե բադրիակը լալ, արդեն ըստ բավականի այդ անունը դժվար անունն է վրան գրել, սակայն Աստծո ողորմությամբ վստահ եմ, որ ով որ պիտի նստի, անշուշտ աջակցությամբ նաև մեր այդտեղի համայնքին և ոգևորականաց դասուն, պիտի հաջողվի այդ գործը, որովհետև մենք մեր գոյությունը այդտեղ պետք է ապահովենք, պետք է գոյատևենք, մեր ապրածողերն են, մեր երբեմնի հողերն են, մեր մշակութային ժառանգությունը, այդտեղ է, ուրեմն մեր գոյությունը այդտեղ մշտական պետք է լա, ով որալ այդտեղ լա, Ասպյուկ, Հայաստան և Թուրքիա համայնք իրարու
նեցուկ պետք է գանքնին եւ այդ աթորը ավելի պետք է պարկավաճի եւ զարկանա։ Այսօր երբ նշում եք այս որակները, որոնցով պետք է օժտված լինի ապագա պատրիարքը, դուք հնարավոր թեկնածուների շարքում տեսնում եք այդ որակները՝ Բեկչյան, Մաշալյան, Աթեշյան, Չուլջյան։ Հիմա ինձ մե բարձր հոգևորականներու մասին երբ կխոսիմ, ես անոնց կարողությունները հաստատելու եթե ընդհանրացնեմ դեսնեք այսօր ընդհանուր առմամբ ինչու ոչ, եթե ով որալ նստի կահուն վրա, ով որ նեղ գացութենեն թուրս պիտեհանե, այս գացութենեն թուրս պիտեհանե համայնքը, եթե ուզե, որ իր գողքինները կործակցին իր հետ, եթե չսե, որ ես սիս ինքս առանցին պիտեհանեմ ամեն ինչ, կործակցությամբ պիտի աշխատիմ, եթե ըսե, յուրականչուր թեկնածու կարող է այդ հանգամանքը վերցնել, եթե ինքը չունի, իր շուրջիններն է ծուկ կգանքնին։ Եթե ով որ նստի կարծե, որ առանցին կլուխ պիտի ելը բոլոր հարցերով, արդեն սկիզբեն սխալած է այդ ոչ թե միայն Թուրքիա, այլ ամբողջ հայության վնաս կբաճարի։ Մոտավորապես այն վիճակը, որը վերջին 2 տարում է ստեղծվել, հետևաբար պետք է հաղթահարել եւ առաջ անցնել պատրիարքի ինտրուզիայով։ Այդ հաց սիրո հարաբերությամբ կարելի է։ Հայսուրբ, հոգևորականին առավել քան ուրիշին սերը չպետք է քչություն անի, ինչպես ասում են, այսինքն հոգևորական ամենաշատը պիտի օժտված լինի դրանով, որ նաև բաշխի իր հոտին։ Հայսուրբ, պատրիարքության կոչից հետո, որ Ստամբուլը հայերը մոտենան իրենց տարածքների եկեղեցիներ եւ անձնագրերի համարները, ասեն թարմացման տվյալները, կա ակտիվություն, փորձահայերը գնում են եկեղեցիներ։ Անշուշտ եղած է միցև ակտիվություն, սակայն անշուշտ ադիգա բավարար չէ, որովհետեւ մենք հստակ չենք գիտեր, թե որ թաղին մեջ ինչ կան բնագիճ կա։ Մենք կարելիություն չունենք այդ ամենը ճշտելու որևէ պաշտոնական ձևով, սակայն համայնքի անդամներ իրենց պատկանելիությունը պետք է հասկան համայնքին, եւ եթե եկեղեցի երթան եւ իրենց արժանակությունը թարմացնեն, այդ ամենը օգտակար է մեզի համար, հաճս նաեւ բեդության, որպեսզի ինչ մասնակցությամբ պատրիարքական ընդդություն կկատարվի, այդալ ավելի կարևոր է։ Պաստորեն, տվյալների բազան շատ լուրջ թարմացման կարիք ունի, քանի որ վերջին պատրիարքի ինտրուդուցիոնից հետո ասում են տասնամյակներ են անցել եւ այդ ամբողջ ընթացքում որևէ թարմացում չի եղել։ Այստեղ պետք է սկզբունքային աշխատել։ Ճիշտ։ Հայսուրբ, Պորսո պատրիարքարանը կարող է իր դերական դերակատարումը ունենալ դավանափող ծփտյալ հայերին իրենց արմատներին վերադարձնելու հարցում։ Ինչու եմ հարցնում, որովհետեւ մի դրվակ եղավ վերջերս մի հասարակական գործչի հետ, երբ Խարբերթի կամ Թուրքիան Էլազիկի անվանում հիմա Էլազիկի շրջանի ծփտյալ եւ արդեն բացված իրենց արմատների վերադարձած հայերի հետ երբ խոսում էր, նրանք ասել էին Աթեշյանը մեզ իր գիրկը չարավ։ Հիմա նոր պատրիարքը կարող է իր գիրկը առնել։ Հիմա Աթեշյանի եւ կամ նոր պատրիարքի հարց չէ այս մեկը։ Այս մեկը պատրիարքարանի հարց է, որովհետեւ պետք է ըստուկեք եւ լավ գիտնակ, թե ցես դիմողը ով է։ Ամեն մարդ միցև գտնա ասել, որ իմ արմատները եղած են հայ։ Լավ պետք է իմանալ, թե իսկապես այդպիսին է, թե ամեն թիմողին եթե ընդացք տանք, առանց գիտնալու, թե ով է, առանց փաստի, ուրեմն չենք կարող գիտնալ, որ աբակային ինչպիսի նեղություններ գտնանք ունենալ։ Բադիակարանը, Արամ Սերբազյանը շատ մտիմողներ ընդունած է եւ մգրտված են։ Այդ մգրտվողներն ոմանք եկած են Մայրաթոր Սուրբեջ Միածին, սուտ խոսելով նաեւ, որ չեն մգրտված։ Անգամ անվանափոխվել են, հայկական անուն են վերցրել։ Անշուշտ, անշուշտ։ Ոմանք պահանջում են նաեւ, որ մգրտվին, սակայն իրենց անձնակրին մեջ կրված մնա իսլամ։ Այդ բարակային մենք կսենք, քանի գուզեք վերադառնալ ձեր արմատներուն, ինչու չեք ուզեք փոխել ձեր գրոնքի արժանակությունը հետևաբար։ Ուրեմն այստեղ չենք գիտեր քաղաքական առումով ինչ վտանգ կսպառնա, հետևաբար զգուշավոր պետք է լալ, ամեն թիմողին սկացականորեն քիք բանալ ճիշտ չէ, սակայն եթե հստակ է իր արմատները եւ իրեն ընդանիքի հասկացողության մեջ կամ ընդանեկան կյանքին մեջ, առօրյայի մեջ բահած է այդ մշակույթը, չասենք որ 4 սերունդ առաջ արդեն ամբողջությամբ իսլամացած եւ այսօր թուք իսլամ անունի դակ եւ մշակույթի մեջ կապրի, հանգարցին չի եղած է։ Ինչ արտընծած է իր մեջը, որ մեկ անգամ են թուք իսլամ մշակույթը թողելով ես կուզեմ հայ լալ գսե։ Մենք հայ չենք կնար դարձնել, մենք քրիստոնյա կնար դարձնել։ Կմգրդենք քրիստոնյա գլա։ Իսկ եթե հայ է,
արդեն հայ է։ Եվ աստուտյամբ հայությունը գշարունակվի, հայությունը չէ ընդհատված։ Սակայն մյուս կողմեն պետք է նկատի ունենալ, որ 4 սերունդ առաջ գինը ամուսնացած է մարդումը հետ, թուրքիսլամ մարդումը հետ, եւ 4 սերունդ այդպես շարունակած է, 4 սերունդ անցնել են յետք, իր 4 սերունդ առաջվան մեծ մայրը հիշող անձը պետք է բրբդել, թե ինչ սկացումով կուկա։ Իսկ կան ընտանիքներ, որոնք իսկապես ծպտյալ են իրենց մշակույթը, իրենց տան մեջ գաբրին, եւ ոչ թե թունդ իսլամական գրոնքի հետամուտեն, այլ ավելի թեթև գրոնական աստեցություն ունին եւ իրենց հայկական ավանդությունները գբահեն, այդպիսիները արդեն երկկտի են, անոնք հարկ չունին, իրենց անձնակրին մեջ գրոնքնալ գփոխեն, անուններ ալ գստանան, գուզեն նաեւ լեզուն սորվիլ, այս երկու երեսակները պետք է լավ զանազանել, բադրիական այդ ուղությամբ աշխատանք կդանի եւ զգուշ պետք է լա, այսօրվան սխալ մեկ կայլը վաղը ամբողջ հայ իրականության գնա վնասել։ Հետաքրքրական մանրամասն է իհարկե, մենք առհասարակ հիմնականում շատ հաճախ, շատ դեպքերում միակողմանի տեղեկատվություն ենք ունենում, այս երկրորդ կողմը պակաս կարևոր չէ, հետևաբար երբ խոսում ենք դավանապող և ծպտյալ հայերի արմատների վերադարձից, պետք է նաև ձեր նշած հանգամանքը նկատի ունենանք, հատկապես Թուրքիայի քաղաքացիների համար։ Այսօրբ վերջերս Գարեգին արքեպիսկոպոս Բեկչյանը այցելեց Թուրքիայի միակ հայկական Վագվ գյուղ, այնտեղ անձամբ պատարագ մատուցեց հայկական եկեղեցում, նաև վերջերս Ստամբուլի հարակից քնալը կղզու հայկական եկեղեցի էր այցելել, այնտեղ էլ հանդիպումներ էր ունեցել, սա իհարկե տիպական է, տպավորիչ է և սրտառուչ է։ Ես ուզում եմ դուք նաև դարձյալ որպես վերադառնանք ձեր կրոնական ժողովի երբեմնի ատենապետությանը, նկարագրեք, թե ինչպես են անցնում այդ հանդիպումները, ինչ զրույցներ են լինում այդ վերադարձ հայկական արմատներին կամ հայկականություն, Թուրքիային որքանով է հնարավոր այն էլ պատրիարքական տեղապահի հետ հանդիպումներում այդ ամենը արձարծել, քննարկել։ Այդ այցելությունները բադիակական կահուն վրա իբրև բադիակ փոխանորդ կամ դեղաբահ պազմող անձերու համար արդեն բնական կայլեր են, որովհետև միայն ասվածածնա դոնին, վերապոխման դոնին արիտով է, որ Մուսալերան այդ հայկական քյուղ այցելություն կդրվի և այդտեղ ավանդական հարիսազադիկը տեղի կունենա, հետևաբար շատ բնական էր, որ այցելեր դեղաբահը, սակայն որովհետև իր անդրանիկ այցելությունն էր, նաև իբրև դեղաբահ դեղվույն համայնքին հետ ծանոթանալու, շփվելու, ինչ-ինչ հարցեր արձարձելու և կամ իրենց ուղագի առաջին պերանեն լսելու առումով ճիշտ էր, կալով կնալը գղզի այդ արարություններուն, Մուսալերան հերիսազադիկին շարունակությունն է այդտեղ, որ իմ 14 տարվան գղզիած տեսչության հովության շրջանից ես աստատած էի այդ մեկը, նկատի ունենալով, որ ամեն մարդ Վագվ գյուղ երթալու կարողություն կրնա չունենալ, գղզին մոտ է, գրեթե Սիրիայի հետ սահմանին է շատ։ Այո, Ստամբուլսի պերենք այդ մեկը, մեր հայկական գյուղը նաև թող ճանչնան այն ամենը, որ չեն գրնար երտալ, դեղին է, որ դեղաբահին և կամ օրվան իշխանավորին այդտեղ ներգայությունը միշտ ըլլա, արդեն ով որ իշխանավոր է, պետք է ժողովրդին հետ միասին ըլլա, ով որ ժողովրդեն հերու կայլ գարնե, արդեն սկիզբեն թադավարդված է գործովելու, որովհետև եկեղեցին ժողովրդին համար գա, ժողովուրդը եկեղեցու համար գա, և առանց մեկին մյուսը երաշխավորել կարելի չէ, հետևաբար կայլերը ճիշտ են, ավելի ժողովրդի հետ մտերմանալու և մոդիգանալու ցկտումներ են այս ամենը, վստահաբար ես ներկա չէի, ինչ-ինչ հարցեր արձարձված են, սակայն չեմ կարծեր, որ մեծ քաղաքական հարցեր արձարձվին, քյուղացիները իրենց հարցերուն մասին դերեկություն կփոխանցեն, անշուշտ ամեն ինչ տեղաբահին կողմ է լուծելի չէ, պաշտոնական հարցեր ալգան, և սա պետք է նկատի ունենալով, որ Թուրքիո մեջ երբեք հարցերը չեն վերջացած, սակայն եկած է ժամանակ, որ այդ հարցերը միշտ լուծված են, հետևաբար մենք կարծեմ քիչմը հայկական անհամբերություն ունենք, ուզենք, որ ամեն ինչ շուտ մլուծենք, միշտ աշխարհի վրա այնքան շուտ լուծելը հարցեր չկան, հատկապես վարչամեքենան երբ դիտեք, այսօրվան Թուրքիո լարված վիճակը, երգին վիճակն ալ դիտեք, բադմության մեջ ալ միշտ այդպես եղած է, գլուծվին, սակայն տանտաղ գլուծվին։ Այսօրբ, ուզում եմ հիշեցնել, մի քիչ քաղաքականություն տեղափոխենք և դրանով էլ ամփոփենք, թեև դա ձեր հոգևորականների գործը չէ ամեն դեպքում,
ԱՄՆ-ի պետ քարտուղարությունը վերջերս մի զեկույց հրապարակեց կրոնական ազատություն աշխարհում 2016-ին։ Սա ինչով է հետաքրքրական մեզ համար, դրանում նշվում է, որ Թուրքիան փորձում է միջամտել Պոլսի հայոց պատրիարքի ընտրություններին։ Ենթադրվում է, որ դա ավելի շատ թերևս հետաձգման տեսքով է, այսինքն նա անկապետարանը շարունակաբար հետաձգում է։ Կա այդպիսի բան, թե ոչ, այսինքն պետական քաղաքականությունը միտված է նրան, որ ամեն դեպքում ընտրությունը հետաձգվի եւ կամ էլ Թուրքիայի համար նպաստավոր մեկը ընտրվի, թե պետությունը անկախությունը տալիս է հայկական համայնքին։ Հիմա Թուրքիա համար նպաստավոր մեկը պետք է ընտրվի, ադի պետության հարցն է եւ վստահաբար այդ մերձեցումը գունենա, սակայն իրը սպասումով նպաստավոր մարդ գտնել ինչպես կարելի է, չեմ գիտեր։ Մյուս կողմեն, պետական միջամտություն փարը մենք կկործածենք և կամ այդ ասույթը մեջտեղ գտնենք, ուղղակի մենք ենք այդ հարցը մեջտեղ տնողը, որովհետև եթե կուզենք պետական միջամտություն տեսնել, ադիկա կթարնա պետական միջամտություն, ինչտեղ դողամեջերը լավ պետք է կարդանք, սխալ եղած էր 15 մարդի համակումարին, որովհետև 26 հոկտեմբերի համակումարին որոշումը առնված էր, այդ որոշումին համաձայն Մեսրոպ Պատրիարք Հանգստյան կոչված էր, սակայն պետությունը տեղյակ չէր այդ որոշումին։ Երբ 15 մարդին համակումար սկսավ գադարվիլ, պետությունը միջամտեց ասելով, որ քահուն վրատուկ պատրիարք ունիք, նաև պատրիարքական տեղաբահ ունիք։ Հետևաբար պատրիարքությունը պատշաճ կերպով չէր ծանոցել հանգապետարանի ներքո։ Անշուշտ, մամլո միջոցով գադարված ծանոցումները իզորը չեն, անշուշտ քրության պետք է դերեկացին։ Երբ պետությունը լուրջ ունի, պետության ցկտումը սա է, մենք որպեսզի զանցարություն չունենք եւ քլխուցավ չպատճարենք, ինք կփորձե ապահովել մեր ավանդությունները, որպեսզի մենք պահենք։ Այդ միջամտություն չէ, ուղղակի աստարարություն է, որ սխալ կործմը գա ձեր գադարածին մեջ, ներհագ է ձեր ավանդության, հետևաբար անգամը վերադեսության ենթարկեց եք, դուք ըստ ձեր սահմանադրության և ավանդությանց չեք կրնար այսպիսի պամմաներ։ Պաստորեն, ընդունենք, որ պատրիարքությունը եւս իր թերացումը ունեցել է այս հարցում եւ ժամանակին չի ծանոցել նա հանգապետարանին։ Այսօր ավարտում ենք, խնդրեմ նաեւ անդրադառնանք նույն զեկույցից մեկ այլ դրվագի, խոսքը պետք քարտուղարության զեկույցի մասին է, ասում է Թուրքիայում ապրում է 90,000 հայ, ամբողջ Թուրքիայի մասին է խոսքը, որից 60,000-ը Թուրքիայի քաղաքացի, 30,000-ը անօրինական կարգավիճակով։ Այդպես է, դուք մոտավորապես կարող եք հաստատել կամ հերքել այդ թվերը։ Եթե պետությունը այդպես բան ասած է, ուրեմն ճիշտ է, որովհետև մենք այդ կարելիությունները չունենք, որ հստակեցնենք, այդ հարցանակությունները մեզ համար անոր համար կարևոր են։ Նախապես ասված էր 8-9 տարի առաջ, որ 70,000 հայ կա, եւ այս հայերը ամբողջ Թուրքիայում, թե նաեւ Պոլսում, ամբողջ Թուրքիայում։ Այդպես ասված էր, հիմա չեմ գիտեր, եթե պաշտոնապես 90,000 կսեն եւ 60,000-ը Թուրքիա քաղաքացի, մնացյալները չեմ գիտեր, 30,000 Հայաստանի քաղաքացի չեմ կարծեր, որ գոյություն ունենան, եւ այդքան Սուրիայի քաղաքացիալ չեմ կարծեր, որ գոյություն ունենան, քիչ մոչափազանցություն գա այդտեղ, սակայն մոտավորապես եթե ընդունենք 70,000 կամ 75,000, այդ է ամենը, 99%-ը արդեն Ստամբուլի մեջ կապրի այդ հայերը։ Դուք հիշում եք, որ տարիներ առաջ Էրդողանը անգամ, երբ սպառնաց հերթական անգամ հայերին, ասաց 100,000 հայ կա Թուրքիայում։ Այո, իրեն սխալ դրված տեղեկության վրա հենելով եւ հետո սրբակեց, սակայն արդեն ասվածը ասված է։ Այսօր շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, մենք մեծ անհամբերությամբ եւ անհանգստությամբ կհետևենք Պոլսի հայց 85-րդ պատրիարքի ընտրություններին։ շնորհակալություն ձեզ ձեր կարևոր առաքելության իրականացման հարցում եւ նորանոր հաջողություններ։ Երկրի հարցում հիշեցնեմ, այսօր հյուրընկալել էի Ստամբուլի Սրբոց Վարդանանց եկեղեցու երգչախմբի նախագահ հոգեշնորհ Տեր Թաթուլ Ծայրագույն Վարդապետ Անուշյանին։ Հաջողություն։